Բարև ձեզ, Մարտին Արոյանի հեղինակային ծրագիրն է սպորտը եւ մենք։ Այս ծրագրում կխոսեմ տեղական եւ միջազգային սպորտի մասին։ Սպորտային նորությունների մասին նախ համարոտ։ Կորոնավիրուսի պատճառով նինոցունդայում դադարեցվել են սպորտային եւ մշակութային միջոցառումները։ Հենրիխ Մխիթարյան, ձեր լրությունը սպանում է մեզ։ Բարսելոնան հայտարարեց ակումբի նախագահի հրաժարականի մասին։ Այս եւ մնացած նորությունները այս պահին ավելի մանրամասնորեն։ Հոկտեմբեր ամսին Վրաստանում կորոնավիրուսի վարակման դեպքերը համեմատաբար աճել են, այդ թվում Նինոցմինդայի մունիցիպալիտետում։ COVID-19-ի պատճառով Նինոցմինդայում դադարեցվել են սպորտային եւ մշակութային միջոցառումները։ Քաղաքապետարանում սպորտի հարցերով մասնագետ Վալերի Բրոյանը մեզ հետ զրույցում նշեց. «Մեզ զանգահարեցին Ախալցիխեից եւ ֆեդերացիայից ու զգուշացրեցին չանցկացնել ոչ մի սպորտային միջոցառում։ Մենք ունեինք պլանավորած թենիսի, շախմատի մրցույթ մրցաշարեր, բացի այդ Գանձայի թիմը տարածաշրջանում պետք է մասնակցեր Master League-ի առաջնությանը եւ պետք է շարունակեր հերթական խաղը սիրողական լիգայի առաջնությունում, սակայն դրանք նույնպես կանգնեցրեցին։ Մեր տղաները ֆուտզալում Վալերի Բդոյանի գլխավորությամբ մարզվում էին որպեսի հոկտեմբերի 25-ին մեկնային Թբիլիսի, դա էլ զանգեցին եւ հետաձգեցին։ Դադարեցումները վերաբերվում են նաեւ մշակութային միջոցառումներին, իսկ թե ինչ է լինելու հետո դեռևս անհայտ է։ Հիշեցնենք, որ Վրաստանի վարչապետ Գեորգի Գախարյայի խոսքով Վրաստանում լայնամասշտաբ համանախագումներ չեն լինելու, քանի որ երկրի տնտեսությունը դրան ուղակի չի դիմանա։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի ավակ իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը դարձյալ դատապարտել է թուրք-ադրբեջանական ագրեսիան Արցախի ու Հայաստանի դեմ։ 31-ամյա ֆուտբոլիստը սոցցանցերում հրապարակել է շարժանկար, որի վրա հետևյալ գրառումն է արված. «Ձեր լրությունը սպանում է մեզ»։ Վերջին սպորտային նորությունը։ Կատալոնական Բարսելոնան պաշտոնապես հայտարարել է ակումբի նախագահ Խոսեփ Մարիա Բարտոմեուի եւ տնօրենների խորհրդի անդամների հրաժարականի մասին։ Բարսելոնայի մամուլի ծառայության հաղորդմամբ Խոսեփ Մարիա Բարտոմեուն հրաժարականը ներկայացրել հաշվի առնելով ակումբի պաշտոնական անդամների հայտնած անվստահությունը։ Ակումբի կանոնադրությամբ նախագահի հրաժարականին հաջորդող 90 օրերի ընթացքում պետք է տեղի ունենան նոր նախագահի ընտրություններ։ Խոսեփ Մարիա Բարտոմեուն Բարսելոնայի նախագահի պաշտոնում աշխատանքը սկսել էր 2014 թվականից Սանդրո Ռոսելի հրաժարականից հետո։ Այս ծրագրի համար այսքանը։ Զբաղվեք սպորտով, եղեք առողջ։ Մարտին Արոյան, սպորտային լուրեր, հատուկ նոր ռադիոյի համար։